Գարեգին Նժդե Մարդ, որ իր կյանքով գրեց հայոց ազգի նորեջ, համարձակ, անզիջում ու անվախ, Նժդեը դարձավ մի զինվորական առաջնորդ, որը ոչ միայն պայքարեց թշնամու դեմ, այլև սերունդների համար ստեղծեց արժեքներ, որոնք ապրում են մինչև այսօր։ Գարեգին Նժդե կամ Գարեգին Տեր-Հարությունյան ծնվել է 1886 թվականի հունվարի 1-ին Նախիջևան գավառի Կզմուտ գյուղում։ 17 տարեկան հասակից միացել է հայ ազատագրական շարժմանը։ 1905 թվականին թողել է ուսումը և ամբողջովին նվիրվել ազատագրական շարժմանը։ 1906 թվականին Ռոստոմի կամ Ստեփան Զորյանի օժանդակությամբ մեկնել է Բուլղարիա։ Ընդունվել է Սոֆիայի սպայական դպրոց և այն հաջողությամբ ավարտելով 1907 թվականին ստացել է ենթասպայի կոչում և վերադարձել Հայաստան։ 1907 թվականին մտել է ՀՅԴ-ի շարքերը։ Զենք և ռազմամթերք տեղափոխելու համար Նժդեը 1909 թվականին ձերբակալվել է ցարական իշխանությունների կողմից։ Բանտերում մնալով ավելի քան 3 տարի մեկնել է Բուլղարիա, առաջին Բալկանյան պատերազմին մասնակցելու նպատակով։ Բուլղարական բանակի կազմում ստեղծվում է կամավորական վաշտ, որի հրամանատարն էր Անդրանիկ Օզանյանը, իսկ տեղակալը Գարեգին Նժդեը։ Նժդեը այդ պատերազմի ժամանակ վիրավորվել է։ Նա պարգևատրվել է շքերթային սրով, ստացել է ավագ սպայի կոչում։ 1914 թվականին նշանակվել է հրամանատար թրոյի տեղակալ։ 1915 թվականի ապրիլին Նժդեը Անդրանիկի հայկական կամավորական ջոկատների կազմում մասնակցել է Դիլումնի ճակատամարտին։ Ճակատամարտում փայլուն հաղթանակի համար 1915 թվականի նոյեմբերին սպա Նժդեը արժանացել է ցարական բանակի կապիտանի կոչմանը։ 1918 թվականի մայիսին Ալեքսանդրոպոլում կռվի բռնվելով թուրքական զորքերի դեմ Նժդեը իր խմբով նահանջել է Ղարաքիլիսա։ Նժդեի գլխավորությամբ իրականացվող Ղարաքիլիսայի երրորդյա հերոսամարտերով հայությունը հաստատել է իր հարատևելու կամքը, և այդ հավաքական կամքի զորացման գործում անշուշտ անուրանալի է Նժդեի դերը։ Ղարաքիլիսայում վարած կռիվների ընթացքում Նժդեը վիրավորվել էր։ 1918 թվականի վերջին Նժդեը Հայաստանի կառավարության կողմից նշանակվում է Նախիջևանի գավառապետ, իսկ 1919 թվականի օգոստոսից Կապանի, Արևիկի և Գողթանի ընդհանուր հրամանատար։ 1920 թվականին Նժդեը որոշում է կայացրել մնալ Սյունիքում և մենակ չթողնել լեռնահայությունը։ Այդ ծանր օրերին էր, որ Նժդեը գործի է դրել Դավիթ-բեկյան ուխտերը։ 1920 թվականի օգոստոսի 25-ին Կապանի Կավարտ գյուղի եկեղեցում Նժդեի զինվորները ուխտ են արել Դավիթ-բեկի անունով, հավատարիմ մնալ հայրենի երկրի ազատությանը իրենց հրամանատար Նժդեին և կռվել մինչև վերջին շունչը։ Մինչև 1921 թվականը անհավասար մարտեր մղելով գերակշռ 11-րդ Կարմիր բանակի դեմ նա լքել է Զանգեզուրը, միայն իշխանությունների կողմից երաշխիք ստանալուց հետո, ըստ որի Սյունիքը մնալու էր Հայաստանի կազմում։ 1921 թվականին Նժդեն իր զինակիցներով անցել է Պարսկաստան, այնտեղ մնալով 4 ամիս նա շուտով հեռացել է Բուլղարիա։ Հետագայում ՀՅԴ-ի օգնությամբ անցել է ԱՄՆ, օգնելով կուսակցության դիրքերի ամրապնդմանը, ինչպես նաև ցեղակրոն շարժման ցավալմանը, հիմնելով երկրի հայաշատ վայրերում ցեղակրոն ուխտեր։ Նժդեի համար վերստին կարևոր և հրատապ էր դարձել հոգեբանորեն նախապատրաստել հայությունը մոտեցող պատերազմին, ինչպես նաև շնորհել նրան նոր բարոյական համակարգ։ Այդ նպատակով 1937-38 թվականներին Նժդեը Հայկ Ասատրյանի, Ներսես Աստվածուտորյանի և այլոց հետ նախաձեռնում է տարօրինական շարժումը։ 1944 թվականի սեպտեմբերին խորհրդային զորքերը մտնում են Բուլղարիա։ Կասկածելով Գերմանիայի հետ գաղտնի կապեր ունենալու մեջ, 1944 թվականի հոկտեմբերի վերջին Նժդեը ձերբակալվում է։ Այդ ամենը հասկանալով նա չգնաց իրեն ապահով եվրոպական երկիր։ Նա մնաց, հույս ունենալով, որ կկարողանա բոլշևիկների հետ ազատագրել Արևմտյան Հայաստանը։ 1946 թվականի նոյեմբերին Նժդեին Մոսկվայից ուղարկում են Երևան, որտեղ դատաքննությունը ավարտվում է 1948 թվականին։ Նժդեը դատապարտվել է 25 տարի ազատազրկությամբ, ժամկետը հաշվելով 1944 թվականից։ Արժի է նշել, որ դատավճիռը կայացել է ապրիլի 24-ին։ 1947 թվականին Նժդեը կառավարությանը առաջարկել է մի ծրագիր՝ Թուրքում ստեղծել ռազմաքաղաքական կազմակերպություն, հայկական Իրեդենտը, որի նպատակը պետք է լիներ Արևմտյան Հայաստանի ազատագրումը և նրա վերամիավորումը Խորհրդային Հայաստանին։ Առաջարկը իշխանությանը շատ էր հետաքրքրել, սակայն ի վերջո այն մերժվում է։
1953 թվականին Նժդե Հընդեվեջյանը Երևանի բանտից համատեղ նամակ են գրել Սիմոնովացյանին, սակայն Մոսկվայում նպատակահարմար չեն համարել նամակն ուղարկելը եւ այն մնացել է որպես միայն փաստաթուղթ։ Այնուհետև Նժդեին նորից տեղափոխվել են Վլադիմիր, որտեղ եւ նա մահացել է 1955 թվականի դեկտեմբերի 21-ին։ Նժդեի եղբորը հանձնել են զգեստը ժամացույցը, իսկ ծերագրերը ոչ։ Թույլ չի տրվել նաեւ մարմինը տեղափոխել Հայաստան։ Հայրենիքն ապրում է հայրենասիրությամբ եւ կործանվում դրա պակասից։ Փոքր ազգերը պարտադորեն ավելի հայրենասեր պիտի լինեն, քան մեծերը։ Մենք ավելի, քան բոլորը, հայրենապաշտ պիտի լինենք մենք։ Ապագան վտանգված ժողովուրդների վերջին խաղաթուղթը վերադասիրակությունն է։